Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիգին Լիտիա Մարկոսեանը Արեւմտեան Հայաստանի Արտաքին գործերու նախարար։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Արցախն ունեցեր է 112.5 մեգավատ հզորութեամբ ՀԷԿ-երու կորուստ։ Հայաստանի Հանրապետության բնակչութեան 10% գնահատեսվի կորոնավարակի թեմ պատուաստել։ Թուրքիոյ ինքնաթիռներու չուերթները Ադրբեջան գբացահայտեն Էրդողանի ռազմական ձեռակիրները։ Արեւմտեան Հայաստանի Բիթլիս նահանգի մաթավանս հովիտը զբոսաշրջային վայր կդառնա։ Ըստեղ ձվեր է Արսեն Փոլադովի անվան եզդիական թատրոնը։ 2020 թվականի դեկտեմբերի 19-ին Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 4-րդ գումարի 3-րդ նստաշրջանին Դիգին Լիդիա Մարգոսյանը նշանակվեցավ Արեւմտեան Հայաստանի արտաքին գործերու նախարար։ Միջազգային հարաբերություններով այս դժվար ժամանակաշրջանին Դիգին Մարգոսյանը ստանցնեց Արեւմտեան Հայաստանի արտաքին գործոս նախարարության ղեկավարի ձանը եւ պատասխանատու պաշտոնը։ Միևնույն ժամանակ դիվանագիտության բնակավարին մեջ անոր հարուստ փորձը անքնահատելի եւ ձանրագշիր ներդրում գլա մեր երկրի արտաքին քաղաքականության համար։ Հաջողություններ կցանկանանք Դիգին Մարգոսյանին պատասխանատու գործունեության իր աշխատանքին ի շահ Արեւմտեան Հայաստանի արտաքին քաղաքական թիրքերու ամրապնդման։ Նորանշանակ արտաքին գործոս նախարարության ղեկավարի ուղերձը հասանելի գլա լեզուներով մեր գայքին։ Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմի հետևանքով Արցախի Հանրապետությունը ունեցել է 112.5 մեգավատ դրվածքային հզորությամբ հեքերու կորուստ։ Արմեն Պրեսի փոխանցման փայս մասին ասկային ժողովի դարաձաշրջանային եւ Եվրասիական ինտեգրման հարցերու մշտական հանձնաժողովի նիստի ընթացքի նշավ Հայաստանի Հանրապետության դարաձքային կառավարման եւ ենթակառուցվածքներու նախարարի դեղագալ Հակոբ Վարդանյանը։ Արցախի Հանրապետության մեջ մինչ պատերազմը եղել են 187.5 մեգավատ դրվածքային հզորությամբ հեքեր։ Պատերազմի արդյունքին մնացել են 75 մեգավատ դրվածքային հզորությամբ հեքեր, կորուստը եղեր է 112.5 մեկավատ դրվածքային հզորությունը Սավ Վարդանյանը։ Փոխնախարարը նշեց 2021 թվականի նախնական էներգետիկ հաշվեգշիրով նախատեսված էր, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությանն կներգրի 330 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա, սակայն հայտնի իրադարձություններ են ցևավորված էներգետիկ հաշվեգշիրով այդ էներգիան կփոխարինվի Հայաստանի Հանրապետության ներքին ռեսուրսներու հաշիվին արդատրվող էլեկտրաէներգիայով, որը ավելի թանկ կլա, քան Արցախեն ներգրվող էլեկտրաէներգիան։ Հայաստանի բնակչության 10% գնահատեսվի կորոնավարակի թեմ պատվաստել։ Պատվաստանյութը առաջին հերթին հասանելի գլա ռիսկի խումբերու համար։ Այս մասին լրագրողներուն հայտնեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի դեղագալ իմունականխարգելման ազգային ծրագիրի ղեկավար Գայան Սահակյանը։ Մասնակցելի խոսքով բնակչությունները այս պահին գվարեն ռուսական Սպուտնիկ V, Pfizer, BioNTech, Moderna և AstraZeneca-ի պատվաստանյութերու շուրջ, քանի որ միայն այս 4-ի արդյունավետությունն անվտանգությունը ապացուցված են հետազոտություններու շրջանագին։ Դեկտեմբեր հունվար ամիսները թիտորդները քրանցեր են Թուրքիայի օդուժի փոխադրամիջոցի ավիացիայի աննախատեպ աշխուժություն Ադրբեջանի երկնքին։ Երկու երկիրներու միջև օդային գամուրջը կգործե շուրջ 4-ի ռազմական փերները կժամանեն ողջ երկրի մեջ ադրբեջանական բանակյոթ նավագայանները։ Փորձագետները կգարձեն, որ Թուրքիան մտածիր է մի քանի ռազմաբազաներ ստեղծել Անդերգոգասի մեջ, բայց Բաքուի մեջ կհերքեն այդ տեղեկությունները քրաձե MK-ը։ Flight Radar 24 ծառայության համաձայն վերջին քանի մշակութային ընթացքին Թուրքիո ռազմական ավիացիան հաստատել է ապրանքներու անխափան մանմադագարարում Ադրբեջանի տարածքը։ Թուրքական ռազմական փոխադրային ինքնաթիռները ապրանքներ կհասցնեն Կապալայի, Լենկորանի և Քյանջայի ադրբեջանական օթավակայաններ։ Ավիացիան թռիչքներ գիրականացնել քրեթե շուրջ 4-ը, որոշ ինքնաթիռներ օրական 3-4 թռիչք կգադարեն։ Գնահատելով Թուրքիայի ռազմաօթային ուժերու աշխուժությունը, փորձագետները գենթադրեն, որ Անդերգոգասի դարաձաշրջանին կստեղծվի թուրքական ռազմական բազաներ։ Սակայն Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերքել է այս տեղեկությունը։ Զինվորական քերադեշությունը չի մեկնաբանել Թուրքիայի օդուժի կորձունեությունը Ադրբեջանի օթային տարածք։ Արեւմտեան Հայաստանի Բիթլիս նահանգի Ահլատ Քավարի մեջ գտնվող 17 կիլոմետր մաթավանս հովիտը, որը գգրե հազարավոր դարիներու հետքեր եւ որտեղ գտնվին 400 քարանցավային դուներ, վերականգնման եւ գանաչապատման աշխատանքներու շնորհիվ գնահատեսվի դառնալ դարաձաշրջանի քրավիչ զբոսաշրջային կենտրոններն մեկը։ Ձրակիրի նպատակն է հովիտին գտնվող քարանցավային դուներու վերականգնելով պատմության հետքերը փոխանցել հաջորդ ցերունդներուն։ Հովիտի մեջ, որը պատմության ընթացքին հյուրընկալել է բազմաթիվ քաղաքագրթություններու, կնախատեսվի կառուցել քայլարշավի արահետներ, թիդահարթակներ, ճամբարային տարածքներ, զվարճանքի վայրեր և դաշտային սրճարաններ։ Հովիտին մեջ կատարված ուսումնասիրությունների ընթացքին հայտնաբերվել է շուրջ 400 քարանցավային դուն և դարբեր աղոթադեղեր։
Եզդիներու գողքի նախաձեռնությունը շուտով կներկայացնեմ Մնչախաղի վարպետ Արսեն Փոլադովի անվան եզդիական թատրոնի առաջին գրիվ ու սեր ներկայացումը, որը նվիրված է Արցախյան պատերազմի ժամանակ զոհված եզդիներու հիշատակին։ Սցենարի հեղինակը եզդիներու գողքի նախաձեռնության հիմնադիր Գրետա Ալեքսանյանն է, ռեժիսորը Մաչանենց թատրոնի գեղարվեստական ղեկավար Քևորկ Ընձաբա Բախանյանը։ Ինչպես Արավոտոտ ԷՄ-ի հետ զրույցի ժամանակ նշեց Գրետա Ալեքսանյանը, եզդիներու գողքինը գրթամշակութային նախաձեռնություն է, որուն մաս կգազմե նաև եզդիական թատրոնի ստեղծումը։ Անոր խոսքով Հայաստանի մեջ տարբեր ժամանակներ եղած են եզդիական թատերախաղեր, թեմատրություններ, սակայն Հայաստանի Պետական Մնչխաղի թատրոնի հիմնադիր ազգությամբ եզդի Արսեն Բոլատովի անունով թատրոն առաջին անգամ կստեղծվի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին օրորը ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեան։ Մնացեք խաղաղությամբ։